Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, շնորհակալ ենք համավարակի պայմաններում մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Հովանիսյան, անդրադառնանք վերջին մի քանի օրերի ընթացքում հայ հասարակությանը հուզող մտահոգող խնդիրներից մեկին՝ հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող լարվածությանը։ Ինչով եք պայմանավորում առհասարակ, որ հայ-ադրբեջանական սահմանը այս անգամ թիրախավորվեց հակառակորդի կողմից, և թեև այս օրերին, այս վերջին երկու օրերի ընթացքում հարաբերական անդոր է, բայց մենք այսօր կարդացել ենք, հա, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակի տեղեկատվությունը առ այն, որ հրադադար ռեժիմը կրկին խախտվում է ինչպես միշտ, բայց այս անգամ Արենի և Սոտք հատվածների ուղղությամբ ենք նաև կրակոցներ եղել, հա։ Սա ինչով եք պայմանավորում առհասարակ հակառակորդի ակտիվացումը և թիրախավորումը հայ-ադրբեջանական սահմանի ուղղությամբ, ինչ մեսիջ է սա։ Իրականում սպասելի էր նմանատիպ ռազմական գործողություններ և ընդհանրապես սպասելի էր դեռևս այն մի քանի ամիս առաջ սկսած։ Հիմնական կապվածությունը, եթե մենք բերենք կապենք, դա Ադրբեջանի ներքին քաղաքական կյանքում առկա լարվածությունն է և մյուս կողմից որոշակիորեն նաև բանակցային գործընթացներում, այսպես ասած, համապատասխան դիրք գրավելու համար։ Սակայն ամենամեծ խնդիրը այստեղ ես տեսնում եմ բացառապես ներքին քաղաքական կյանքը և ներքին քաղաքական կյանքում առկա լարվածությունը փորձ է արվում մեղմել սահմանային լարվածությամբ։ Թե ինչու հենց հատկապես Տավուշի մարզում, որովհետև թե Հայաստանի Հանրապետության և թե Արցախի Հանրապետության սահմանային ողջ հատվածով երկայնքով բնակեցված վայրերը ավելի մոտ գտնվում են սահմանին հենց Տավուշի մարզում։ Եվ իրականում ադրբեջանական այդ քարոզչամեքենայի հիմնական մեխը այն է, որ կարողանան նաև խուճապ առաջացնել, խուճապ ստեղծել հայկական քաղաքացիական հասարակության շրջանում։ Սա է հիմնական նպատակը, թե հենց ինչու Տավուշի մարզում։ Վերջիվերջո նաև մենք այստեղ ունենք դիրքային բարելավում և մեծ մասամբ նաև կապված է դիրքային բարելավման հետ, կարծես թե չեն համակերպում այն մտքին, որ մենք ևս Հայաստանի Հանրապետության սահմանի ներսում կարող ենք իրականացնել թե ինժեներական աշխատանքներ և թե դիրքային բարելավումներ։ Պետք է ես այս պահին անցկացնեմ նաև զուգահեռներ, տեսեք 2018 թվականին նույնպես Նախիջևանյան հատվածում ադրբեջանական կողմը իրականացրեց դիրքային բարելավումներ և այդ ժամանակ կարծես թե մենք ոչինչ չձեռնարկեցինք, այսինքն չխանգարեցինք իրենց դիրքային բարելավումներին և այդ պահից օգտվելով հանդերձ ադրբեջանական կողմը սկսեց հայտարարել, որ իրենք իրականացրել են ռազմական գործողություններ, որ իրենք որոշակի հատվածներ են ազատագրել, այսպես ասած, եւ այլն, որ իրականության չի համապատասխանում։ Եվ այս դեպքում, երբ որ մենք ենք մեր տարածքում իրականացնում դիրքային բարելավումներ և ինժեներական աշխատանքներ, տեսնում ենք, թե ինչպիսի արդյունք է լինում, այսինքն գնում են սադրանքի, որից հետո տեղի ունենում Բախում և այդ մի քանի օր այդպիսի լայնածավալ ռազմական գործողություններ, այսինքն տարածաշրջանի առումով, տվյալ Տավուշի մարզի առումով լայնածավալ ռազմական գործողություն, որի ժամանակ օգտագործվեցին նույնիսկ 2016 թվականի ապրիլյան պատերազմին չօգտագործված տեխնիկաներ։ Պարոն Հովանիսյան, դուք նշեցիք, որ այս հակառակորդի կողմից սանձազերծված այդ դիվերսիոն գործողությունները առավել շատ միտված էին նրանց ներքաղաքական զարգացումները, այսպես ասած, հանդարտեցնելու և սահմանային դեպի սահման, հա, ուշադրությունը հանրության շեղելու։ Այնուամենայնիվ մենք տեսանք, որ նրանց սադրանքը ձախողվեց ինչպես միշտ։ Հարցս հետևյալն է, արդյոք Ալիևը առանց արտաքին դաբրուների, այլ միայն նրա իսկ, այսպես ասած, նախաձեռնությամբ կարող էր նման քայլի գնալ, թե նրան օգնել էր առհասարակ թուրքական գործոնը այստեղ ինչ դերակատարում ուներ, որովհետև մենք տեսանք, որ այդ գործողություններից անմիջապես հետո Թուրքիան հանդես եկավ հայտարարությամբ, որ տեսեք, մենք պատրաստ ենք աջակցելու մեր հարևան երկրին, հա, մեր բարեկամ երկրին։ Ճիշտ ասած, ես չեմ տեսնում որևէ երրորդ երկրի մասնակցություն այստեղ, թերևս Թուրքիան միշտ
մշտապես Ադրբեջանի կողքին է եւ մշտապես աջակցում է Ադրբեջանին, սակայն ես չեմ կարծում, որ այս պարագայում գոնե այս ռազմական գործողությունները, այսպես ասած, երրորդ կողմի դրդման է տեղի ունեցել, Քավլիցի ավելի շատ ես հակված եմ, որ այն տեղի ունեցել հենց Իլհամ Ալիևի ցանկությամբ եւ նախաձեռնությամբ, քանի որ եւս մեկ անգամ պետք է ասեմ, դրանով նա փորձ էր անում լուծել իր ներքին քաղաքական հարցը։ Մյուս կողմից, այո, իսկապես Թուրքիայից բավականին բուռն արձագանք տեղի ունեցավ եւ այդ արձագանքը հետաքրքիր էր այնքանով, որ ոչ միայն 1-2 անգամ արձագանքեցին, այլ նույն օրվա մեջ մի քանի անգամ հայտարարություններ տարածեցին։ Այս առումով Թուրքիան պարզապես փորձ էր կատարում իր դերակատարությունը բարձրացնել տարածաշրջանում եւ փորձ էր կատարում որպես կողմ հանդես գալ եւ սա այս մեսիջը ոչ այդքան ուղղված էր Հայաստանին եւ Ադրբեջանին, որքան որ ուղղված էր այն Թուրքիա, Ռուսաստանին եւ Իրանին։ Վերջի վերջո այս տարածաշրջանում բախվում են մի կողմից Ադրբեջանի եւ Թուրքիայի, մյուս կողմից Հայաստանի, Իրանի եւ Ռուսաստանի շահերը։ Եվ այդքան էլ այդպես չէ, որ օրինակի համար, հա, Իրանը եւ Ռուսաստանը ցանկանում են այս տարածաշրջանում Թուրքիան դառնա կողմ կամ դերակատարություն ունեցող որևէ ֆիգուր։ Ընդամենը այսքան էր Թուրքիայի հայտարարությունները։ Պետք է ասեմ ընդհանրապես, որ Թուրքիան մշտապես է մասնակցություն ունենում հայ-ադրբեջանական այս բախումներին տարբեր ձևաչափերով, հիմնական մասնակցությունը միջնորդավորված է, եթե ռազմական մասնակցության մասին խոսենք, միջնորդավորված է, այսինքն երբեք ինքը Թուրքիան դեմ առ դեմ չի բախվում Հայաստանի հետ, այլ Ադրբեջանի միջոցով է կազմակերպում այդ բախումը, եւ մնացած ոլորտներում այդ ռազմատեխնիկական ապահովում կամ սպայական կազմի կրթություն ամեն ինչ անցկացվում է Թուրքիայում, նույնիսկ եթե հիշում եք ապրիլյան պատերազմին վիրավորների մի մասը տեղափոխվել են Թուրքիա եւ այնտեղ էին բուժում ստանում։ Այնպես որ Թուրքիան մշտապես մասնակցություն ունի հայ-ադրբեջանական այս բախմանը։ Պարոն Հովանեսյան, ինչպես զրույցի սկզբում նշեցի, անդրադառնալով ՊՆ-ի հայտարարությանը, այսօրվա հետ կապված հրադադարի, թիրախավորվել էր այս անգամ նաև Կրակոսնեի տակեր հայտնվել Երազ Ղարենի այդ հատվածը, հա։ Սա ինչով է պայմանավորվում, այս Սոտ Ղարենի ներողություն հատվածը, սա ինչով է պայմանավորվում, արդյոք թշնամին կրկին անգամ ցույց է տալիս, որ տեսեք, այս հարաբերական անդորը ընդհանրապես խապկանք է եւ ես կարող եմ այլ ուղությամբ նոր ճակատ բացել։ Իրականում Սոտ Ղարենի հատվածը կարծես թե նորություն էր այս հակամարտության երկար պատմության մեջ, որովհետև 94 թվականից ի վեր կարծես թե այս հատվածում որոշակիորեն հանդարտություն էր տիրում եւ կրակոցներն է, որպես այդպիսի կարելի ասել տեղի չէին ունենում եւ չկային։ Իրականում փորձ է կատարում կրկին լարվածություն մտցնել սահմանահատվածում, իրականում կրկին փորձ են կատարում սեփական հասարակության առջև փրկել սեփական պատիվը, քանի որ բացահայտ է, որ կրել են պարտություն այս ռազմական բախման ժամանակ, եւ այժմ պարզապես կրկին գնում են սադրանքի ճանապարով, որովհետեւ այդ դիրքերի ուղղությամբ, որ իրենք կրակում են, կամ այն ուղղությամբ, որով կրակում են, ընդհանրապես ոչինչ չի ռազմավարական առումով, ոչինչ չեն կարող անել եւ ոչինչի չեն կարող հասնել, քանի որ մեր դիրքերը շատ ավելի բարենպաստ են, քան թե իրենցը։ Այդ դրա համար ես ավելի շատ հակված եմ, որ այդ դեպքում կրկին փորձում են սադրանքի գնալ։ Պարոն Հովանեսյան, բայց չէ՞ որ Ալիևը հասկացավ, ամեն դեպքում պիտի որ հասկանար, ենթադրում ենք, որ նրանց զորքերը ոչինչ են մեր զորքերի առաջ, մեր հայ զինվորի մարտական ոգու առաջ, դա էր կարծում եմ նաև պատճառը, որ նա դիրքեր ուղարկեց Յաշմայելի տար, հա, զորախումբը։ Սա ինչով է պայմանավորվում եւ այս պայմաններում ձեզ Ալիևը ինչի վրա է հույսը դրել այս անգամ։ Պետք է ասեմ, որ Ալիևի համար սեփական բանակի զինվորի, ինչու՞ չէ նաև գեներալի կյանքը արժեք չունի, դրա վառապացույցն է նաև վերջին այդ ռազմական գործողությունների ընթացքում չզոհացած գեներալի եւ գնդապետի փաստը, այսինքն Ալիևը հայտարարեց, որ իրենք լուծել են գեներալի եւ գնդապետի վրեժը, անհասկանալի է, թե ինչպես են լուծել այո այդ վրեժը։ Եվ այստեղից արդեն պարզ եւ ակնհայտ է դառնում, որ ոչ մի գրոշի արժեք չունեն, նույնիսկ Ալիևը չի բարեհաճել մասնակցել գեներալի այդ թաղման արարողությանը, այլ պարզապես այդ պահին բազմաթիվ
տեսախցիկների արչև հերախոսազրույց է ունեցել գեներալի մոր հետ այն ժամանակ, երբ որ տեղի ունենում թաղման այդ արարողությունը։ Այսինքն Ալիևը միջև վերջ փորձում է մնալ դեմագոգ եւ միջև վերջ փորձում է իր հասարակությանը ցույց տալ, որ ինքը շատ մտահոգ է իր երկրի քաղաքացիների առավել եւս բանակի համար, ինչ այդքան էլ այդպես չէ։ Ալիևին բացարձակապես հետաքրքրում է մի բան՝ իշխանություն, իշխանության պահպանում ամեն գնով, եւ այդ ամեն գնի մեջ ամենակարևոր գինը, որ մտնում է, դա սահմանային լարվածությունն է։ Միայն այդ կերպ նա կարող է իր իշխանությունը պահպանել։ Իսկապես ադրբեջանական բանակ այս անգամ եւս կտրեց խայտառակ պարտություն, կարող եմ ասել, չնայած այն բանին, որ օգտագործեցին այդ ժամանակակից եւ գերճշգրիտ անօթաչու թռչող սարքերը, որոնք ոչ միայն խայտառակեցին այդ փաստով իրենց բանակին, այլ նաեւ այդ աթեսներ արտադրողներին, քանի որ մենք կարողացանք այդ աթեսները վերջիվերջո իջեցնել եւ չեզոքացնել։ Ընդհանուր առմամբ միշտ եւ այդպես է եղել, որ չնայած այն բանին, որ ունեն թե մարդկային առումով առավելություններ, թե զինտեխնիկայի առումով առավելություններ, այնուամենայնիվ նրանք հայկական բանակին զիջում են գրագետ, պրոֆեսիոնալ զինվորներ եւ սպաներ ունենալու առումով։ Այսինքն Ալիևը իր առջև նպատակ է դրել, որ ամեն գնով նկարել փոքրիկ հաղթանակ։ Գիտեք, տեսեք, Ալիևը մշտապես իր հանրությանը ներկայացնում է, որ 2016 թվականին հաղթանակ են տարել, 2018 թվականին Փայլուն ռազմական գործողություն են իրականացրել Նախիջևանի տարածքում, եւ Ալիևը դեմ չէր, որ այս մի փոքր դրվագային ինչ որ մի բան 2020 թվականն է, որպեսզի մտցներ մշտական հնչեցվող այդ տեքստի մեջ։ Այս առումով, այո, Ալիևը անընդհատ փորձում է իր հասարակությանը կերակրել, այսպես ասած, այն ինֆորմացիայով, որ իրենք հաղթող են, որ իրենք այ այստեղ հաղթանակ են տարել, այ այստեղ բարելավել են իրենց դիրքերը։ Տեսեք, մշտապես հայտարարում են, որ նույն Նախիջևանի հատվածում իրենք վերահսկողության տակ են պահում Հայաստանը, Արցախին կապող ճանապարհը, միջդեռ այդպիսի բան գոյություն չունի, այսինքն հենց այդ Եղեգնաձորի շրջանում, որտեղ որ իրենք անդադար ասում են, իրականում այդպիսի բան գոյություն չունի եւ ընդհանրապես ճանապարհը այդ հատվածից չի երևում։ Այնուամենայնիվ փորձ են կատարում թեկուս ստի միջոցով իրականացնել որոշակի քարոշչություն, բարձրացնելով, այսպես ասած, ռազմահայրենասիրական ոգին։ Նաև դրա վառապացույցն այն է, որ Ալիևը ոչ միայն պատերազմ է կարողանում նկարել, այլ նաև Փայլուն նկարում է զորավարժություններ եւ փորձում է ստեղծել իմիտացիա, որ իրենք 10-15 օրը մեկ զորավարժություններ են իրականացնում, զինտեխնիկա են հանում, տանում, բերում, իրականում շատ լավ ծանոթ լինելով ցանկացած զորավարժության կադրին, ինքս տեսնում եմ, որ օգտագործվում են այնպիսի կադրեր, որոնք որ օգտագործվել են օրինակի համար 1-2 տարի առաջ, եւ ներկայացնում են, որ դրանք նոր զորավարժություններ են, կամ տեխնիկան դուրս են վերում մշտական տեղակայման վայրից, տեղափոխում են ժամանակավոր տեղակայման վայր եւ ցույց են տալիս, որ դա զորավարժություն է եւ մարտական կրակը արդեն մի քանի տարի առաջվա ինչ որ մարտական կրակներ են ցուցադրում։ Այսինքն Ալիևի ողջ քարոշչական այդ այսպես ասած փուչիկը, հա, որը կագոյություն ունի, մի օր անպայման տրակվելու է եւ այն լինելու է իսկապես կործանարար, ոչ թե իշխանության համար Ալիևի, այլ ընդհանրապես Ադրբեջանի համար։ Պարոն Հովանեսյան, կուզենայեմ անդրադառնալ նաև Նախիջևանի սահմանում, հա, ինչ մտահոգություններ ունեք Նախիջևանի հետ կապված, արդյոք Ադրբեջանը այս ուղությամբ կփորձի ինչ-որ դիվերսիոն գործողություն իրականացնել, հաշվի առնելով, որ դուք ինչպես ձեր խոսքում նշեցիք, իրենք ունեն այդտեղ դիրքային բարելավումներ, ձեր գնահատականը։ Նախիջևանի ուղությամբ իսկապես լարվածություն նկատվում է, եւ ոչ միայն Նախիջևանի ուղությամբ, միջ Տավուշի մարզի այդ ռազմական գործողությունները, նաև Տավուշի մարզում դիվերսիոն ներթափանցման փորձ, նաև Նախիջևանի հատվածում դիվերսիոն ներթափանցման փորձ, լարվածություն այդ հրաձգային զենքերից եւ այլն, այո, լինելու է մշտապես Նախիջևանի կողմից, սակայն ես չեմ կարծում, որ Նախիջևանի կողմից կլինի այնպիսի ռազմական գործողություն, ինչպիսին օրինակ տեղի ունեցավ Տավուշի մարզում, որովհետեւ Նախիջևանը բոլորովին այլ կարգավիճակում եւ բոլորովին այլ հետաքրքրության առարկայի եւ այնտեղ խաղալը կամ սադրելը շատ ավելի թանկ կարող է նստել, քան օրինակի համար Տավուշի մարզում սադրելը։
Այնպես որ ես քիչ հավանական եմ համարում Նախիջևանի կողմից որևէ նման ռազմական գործողություն։ Մյուս կողմից, եթե մենք խոսենք ռազմական գործողությունների վերսկսման հավանականության մասին, այո, կարծում եմ, որ ըստ իս հաջորդը կարծում եմ թիրախավորելու են Արցախա-ադրբեջանական սահմանը, փորձելու են այս հատվածով նաև որոշակի սադրանքների գնալ, որովհետև Արցախա-ադրբեջանական սահմանը շատ ավելի անխոցելի է դառնում միջազգային հանրության առջև։ Այսինքն, փորձ կարող է միջազգային հանրության առջև ինքը արդարանալ, որ այ ես սա է ուզում անել, այ ինչպես որ միշտ ասում են օկուպացված տարածքներ եւ այլն, միջդեռ այդ նույն բանը չեր կարող ասել հայ-ադրբեջանական պետական սահմանի պարագայում, որովհետև սուվերեն պետության պետական սահմանի հետ գործ ունի տվյալ դեպքում։ Բայց այս անգամ պարոն Հովանիսյան Ալիևը փորձեց միջազգային հանրությանը ցույց տալ, որ տեսեք, ես կարող եմ նաև սուվերեն պետության վրա հարձակվել։ Ճիշտն ասած, այդքան էլ այդպես չէր, թե կարող եմ հարձակվել սուվերեն պետության։ Պարզապես Ալիևը փորձ կատարեց վերադարձնել այն, ինչը կորցրել էր։ Այո, եւ նա չէր փորձում համակերպել այն մտքին, որ վերջի վերջո դա Հայաստանի Հանրապետության պետական սահման է, եւ այն, ինչի նկատմամբ ինքը ուներ վերահսկողություն, այլևս մենք ունենք վերահսկողություն, եւ մենք կարող ենք նույնիսկ վերահսկել այն շարժը, որը ինքը իրականացնում է խորը թիկունքում, ինչի մասին բազմաթիվ անգամ իրենք էին ասում մեր պարագայում, օրինակ Նախիջևանի դեպքում։ Այնպես որ ասել, որ Ադրբեջանը գնաց ցույց տալու համար միջազգային հանրությանը, այդքան էլ այդպես չէ, նա ավելի շատ փորձեց ցույց տալ սեփական հանրությանը, որ կարող ենք մենք նույնիսկ խոցել քաղաքացիական ենթակառուցվածքները, բնակչությանը, կարող ենք մենք այսպիսի հարվածներ հասցնել։ Մինչդեռ միջազգային հանրությունը արդեն սկսեց, կարծես թե եթե ոչ պաշտոնատար անձին, ապա գոնե որոշակի հասարակական դիրք զբաղեցնող մարդիկ սկսեցին դատապարտող հայտարարություններ իսկապես հանդես գալ, որ եթե գործ ունեք, դուք գործ ունեցեք օրինակի համար զինվորական օբյեկտների հետ, այլ ոչ թե քաղաքացիական ենթակառուցվածքների։ Իդեպ միջազգային հանրության արձագանքի այդ կապված միջազգային կառույցների այս վերջին հայ-ադրբեջանական սահմանի նարկալարվածության հետ կապված միջազգային կառույցները գրավորական կեցված կընդունեցին, պարոն Հովանիսյան, ինչու՞։ Կարծում եմ, ես համար դանդաղություն չպետք է լինի, ընդհանրապես մշտապես այդպես է եղել։ Միջազգային կառույցները երբեք թիրախավորված հայտարարություն չեն կատարել, երբ որպես ես հակամարտություններ ուսումնասիրող փորձագետ, երբ երկրների հակամարտություններն եմ ուսումնասիրում, անընդհատ նաև նայում եմ, թե որ պետությունը կամ որ միջազգային կառույցը ինչպիսի հայտարարությամբ է հանդես եկել, բացի այսպես ասած հարևան բարեկամական կամ եղբայրական երկրների հայտարարություններից, միջազգային հայտարարությունները այդ կազմակերպությունների որպես կանոն լինում են անորոշ, ոչ թիրախավորված։ Հենց հիմնական պատճառն էլ դա է հանդիսանում, որ հակամարտությունները ավելի են թեժանում եւ ունենում են ավելի ողբերգական ավարտը։ Օրինակ, եթե միջազգային նույն կառույցները որոշեն իսկապես արձագանքել եւ շատ լավ գիտեն, թե որ կողմն է սադրող կողմը, եւ իրենց այդ արձագանքով, իրենք թերախավորված արձագանքով կարող են թերևս կանխել հետագա արյունալի զարգացումները, սակայն դա տեղի չի ունենում, որովհետեւ ցանկացած միջազգային կազմակերպություն, պետություն ունի իր անձնական շահը տվյալ երկրի հետ, ունի իր բիզնես շահերը, ազգային շահերը։ Այս անգամ պարոն Հովանիսյան մեզ շատ ակնհայտ աջակցություն ցուցաբերեց Կիպրոսը, սա ինչով էր պայմանավորված, իր շահերը որն էին այստեղ։ Չմոռանանք, որ Կիպրոսը եւս խնդիր ունի, այսպես ասած, թուրքական ցակում ունեցող ցեղախմբերի հետ, եւ տվյալ դեպքում այստեղ նաեւ նախ պետք է ասեմ, Կիպրոսը ոչ միայն հիմա է մեզ սատարել իր հայտարարությունները, այլ մշտապես այդ հայտարարությունները եղել են եւ սատարել են։ Եվ այստեղ կարծես թե մենք ունենք մեկ ընդհանուր ճշտամի կամ հակառակորդ, եւ հենց դրանից ելնելով ես նախորդ այդ պատասխանի մեջ ասացի, որ
բացի այն պետությունները, որոնց որ շահերը համ են ընկնում, ազգային շահերը համ են ընկնում կամ ընդհանուր ճշտամին է հանդես են գալիս հայտարարությամբ, այս դեպքում սա հենց այդ դեպքն է։ Պարոն Հովանեսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, այսինքն կարող ենք գալ այն եզրահանգման վերլուծելով ձեր հա տեսակետը, ձեր դիրքորոշումը, ձեր դիտարկումները, որ այնուամենայնիվ Ալիևը չի համարձակվի այս պահին լայնամասշտաբ ռազմական գործողությունների, թեև լոկալ ռազմական գործողությունների վերսկսման վտանգը այնուամենայնիվ արկախված է այսօր, թե հայ-ադրբեջանական, թե արցախ-ադրբեջանական։ Գիտեք, եթե մենք նկատի ունենք լայնածավալ ռազմական գործողությունները Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության սահմանի ողջ երկանքով, ապա այդպիսին ես քիչ հավանական եմ համարում, որովհետեւ դա կլինի միանշանակ Ալիևի նորից եմ կրկնելու ոչ թե իշխանության վերջը, այլ ընդհանրապես Ադրբեջան պետության վերջը, որովհետեւ շատ ռիսկային է, հենց որպեսզի այսպես ասած միտքս մեր կապարանոց չնչի, հենց վերեմ փաստարկը տեսեք այդ վերջին ռազմական գործողության ընթացքում, երբ ողոքի ցույցերը սկիզբ առան Սումգայիթից եւ հասան Բաքու, այդ Ղարաբաղյան երթ, որտեղ պահանջում էին պատերազմ եւ այլն, արդեն օրվա վերջում Բաքվում այդ ցույցը վերածվեց հակակառավարական ցույցի, որի ժամանակ պահանջում էին Իլհամ Ալիևի եւ մնացած ուժային կառույցների հրաժարականները, մտան Միլի Մեջլիսի շենք։ Այսինքն, տեսեք, այդ առումով արդեն սկսվեց ինչ տեղի ունենալ Ադրբեջանի ընդդիմությունը օգտվելով առիթից դուրս եկավ փողոց եւ հակաիշխանական կոչեր հնչեցրեց։ Այսինքն, օգտվեց իշխանության զբաղվածությունից եւ սկսեց իր քսեւ գործանել։ Այնպես որ լայնածավալ ռազմական գործողություններ այս ճակատով պետք է բացառենք, նաեւ միջազգային հանրության արձագանքի արձագանքով պետք է ասեմ տվյալ դեպքում միանշանակ միջազգային հանրությունը հանդես է գալու արձագանքով, ես դրանում վստահ եմ, որովհետև Ալիև այնպիսի հայտարարություն է հնչեցրել, որը մարդկային խնդիր առաջացնող է, համամարդկային, եթե հիշում եք Մեծամորի ատոմակայանի մասին հայտարարություն հնչեցրել, եւ հենց սա թերևս կապելու է Ալիևի թևերը, որպեսզի մեծամասշտաբ ալա ռազմական գործողությունների գնա։ Սակայն լինելու են, կարծում եմ, լինելու են տեղայնացված ռազմական գործողություններ, ինչի արդյունքում է, որ միջև հիմա հենց Ալիևը իշխանության է։ Պարոն Հովանեսյան, եւ վերջում անդառնանք մեր ռազմաքաղաքական էլիտայի, հա, գործունեությանը, թեև բոլորս է շատ լավ տեսանք, որ շատ արագ եւ օպերատիվ կերպով մենք կարողացանք սանձազերծել ճշնամու դիվերսիոն գործողությունները եւ նաեւ նրա հետագա քայլերը, բայց որպես ռազմական փորձագետ ձեր գնահատականը։ Ի սկզբանե ասեմ փառք ու պատիվ հայոց բանակին, սպաներին եւ զինվորներին, ովքեր կարողացան իրենց արջև դրած մարտական առաջադրանքը կատարել փառքով եւ պատվով եւ կարողացան եւս մեկ անգամ ապացուցել, որ իրականում խելքը, գիտելիքը ռազմական գործում շատ մեծ կարևոր դերակատարություն եւ նշանակություն ունի։ Այո, իսկապես մեր սպայական կազմը իրեն դրսեւորեց բավականին բարձր եւ կարող եմ ասել, որ մենք Եթե Հայաստանի Հանրապետությունը, եթե անկախության տարիներից հետո ունի կառույց, որը որ կարող ենք ասել համարենք կայացած եւ օրինակելի այլ երկրների համար, դա հայկական զինված ուժերն են եւ հենց հայկական զինված ուժերը կարող են իսկապես օրինակ լինել աշխարհի շատ երկրների համար, թե իրենց ռազմավարության, թե իրենց մարտավարության առումով։ Շնորհակալ ենք շատ, պարոն Հովանեսյան, իսկապես տարբերվող ուշագրավ պատասխանների համար։ Իսկ մենք հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ մեր տաղավարում է ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանը։